Իրավաբաններն ամփոփում են անցնող շաբաթը։ Իրավական հարցերն ու խնդիրները մեր դիտանկյունից։ Ազգային ժողովը մայիսի 22-ին 70 կողմ 1 դեմ և 2 ձեռնպահ ձայների հարաբերակցությամբ հավանություն տվեց կառավարության ծրագրին։ Ինչ քայլեր է նախատեսում իրականացնել կառավարությունը մարդու սահմանադրական իրավունքների և ազատությունների առավել արդյունավետ պաշտպանության համար։ Իրավական շաբաթ։ Կառավարության նոր հաստատված ծրագրում առանձին տեղ է հատկացվել մարդու իրավունքների պաշտպանության և արդարադատության արդյունավետ համակարգին։ Դրա շրջանակներում նախատեսվում է օրենսդրական կարգավորման միջոցով նպաստել դատավորների կարգապահական պատասխանատվության ընթացակարգերի արդյունավետության և թափանցիկության բարձրացմանը, ներդնել դատավորների գնահատման և առաջխաղացման օբյեկտիվ չափանիշներ և ընթացակարգեր, որքանով են իրատեսական և գործնականում կիրառելի առաջարկվող փոփոխությունները։ Դատավորներին կարգապահական պատասխանատվության ենթարկելու ու նրանց գնահատման մեխանիզմներն ուժեղացնելը որպես արդարադատության ոլորտի առաջնահերթություն սահմանվում է կառավարության նոր ծրագրով։ Փաստաբան Գևոր Գյոզալյանի կարծիքով սա պարզապես թղթի վրա ամրագրված դրույթ է, որն իրականում կիրառություն չի ստանա։ Այդ կարծիքը ես հաստարկում եմ նախորդ կառավարությունների ծրագրերին նայելով։ Այսինքն, երբ որ ես նայում եմ այդ կառավարության ծրագիրը եւ տեսնում եմ 4 տարի հետո մենք ինչ ունենք եւ տեսնում եմ ոչինչ չունենք, եւ տեսնում եմ երկրորդ ծրագիրը եւ տեսնում եմ 2 տարի հետո մենք ինչ ունենք եւ տեսնում եմ ոչինչ չունենք, այս երկու փաստը, ակնհայտ փաստը, անհայտ փաստը, ինձ հիմք է տալի կարծելու, որ հնարավոր է սա այլ նույն բանը լինի։ Կառավարության ծրագրի այս դրույթն իրագործելու համար նախ եւ առաջ անհրաժեշտ է օրենսդրական մակարդակում ամրագրել դատավորների գնահատման մեխանիզմները, հստակեցնել կարգապահական պատասխանատվության հիմքերը, կարծում է արդարադատության նախարարի առաջին տեղակալ Գրիգոր Մուրադյանը։ Այս հարցերը կկարգավորվեն դատական օրենսգրքում կատարվելիք փոփոխություններով։ Ըստ նախագծի, դատավորը կարող է կարգապահական պատասխանատվության ենթարկվել միայն այն ժամանակ, երբ դրսևորել է խախտումներ կատարելիս կամ դիտավորություն, չարամտություն կամ կոպիտ ամփոփություն։ Սա նույնպես կարևոր է գույն երաշխիք է դատավորի անկախությունը երաշխավորելու համար։ Մինչդեռ խնդիրը ոչ թե կարգապահական պատասխանատվության ենթարկված դատավորների քանակն, այլ պատասխանատվության ենթարկելու որակը։ Երբ որ մենք բարձում ենք անձնական գործերը նայում ենք, թե որ դատավորին, շատ դատավորների անիմաստ ենթարկել են կարգապահական պատասխանատվության և արդարադատության խորհուրդը օգտագործել են որպես գործիք, քիչ թե շատ ըմբոստ դատավորներին ճնշելու համար։ Նոր նախագծով սահմանվում են նաև դատավորներին գնահատելու մեխանիզմները, սա մեր իրականության մեջ թերևս նորություն է։ Նպատակն է ընտրել լավագույններին, մոտիվացնելով արդարադատություն իրականացնելիս իրենց լավագույնս դրսևորած դատավորներին։ Արդյունավետ մեխանիզմը, որը էապես չի կարող ներազդել դատավորի անկախության վրա, դա դատավորի կողմից դատավորի գնահատման մեխանիզմն է, որովհետև յուրաքանչյուր գնահատող դատավոր նաև գնահատվող դատավոր է, և այստեղ որոշակի հավասարակշռություն ապահովվում է։ Ըստ Գյոզալյանի, այս դրույթի ներդրումը ոտնձգություն կլինի դատավորի անկախության նկատմամբ։ Գնահատումը ես կարծում եմ պետք չէ, որովհետև դատավորը անկախ իր գործունեության մեջ, մենք ունենք երաստիճան դատական համակարգը, ստերության վերակնիչ դատարանը արդեն գնահատում է դատավորին և նրա կայացած վճիրը, որից հետո վճռաբերեք դատարանը, և բացի սրանից ունենք մի հատ արդարադատության խորհուրդ, որը դատավորի էթիկայի և մնացած հարցերի ուրեմն վերահսկողն է։ Ոլորտի պատասխանատուն փաստում է, դատավորների գնահատման մեխանիզմների ներդրումը գուցե սկզբնական շրջանում որոշակի խնդիրներ առաջացնի։ Մենք փորձել ենք օրենսդրական մակարդակում ստեղծել այնպիսի հակակշիռների մեխանիզմ, մասնավորապես փորձել ենք ներդնել և օբյեկտիվ, և որակական կամ սուբյեկտիվ չափանիշների մի համակարգ, որի ամբողջական կիրառումը, բայց հետևողական կիրառումը թույլ կտա վաղ թե ուշ մոտ ապագայում հասնել նրան, որ դատավորի գնահատումը լինի օբյեկտիվ, դրանով կանխորոշվող առաջխաղացումը լինի օբյեկտիվ։ Կարծիքները հակասական են, իսկ կառավարության նոր ծրագրով սահմանված դրույթը կյանքի կկոչվի, թե պարզապես կմնա թղթի վրա, ցույց կտա ժամանակը։ Կառավարությունը նախատեսել է հստակեցնել նաև տնտեսական հանցագործությունների համար քրեական պատասխանատվություն սահմանող նորմերը, ապահովելով քաղաքացիական, քրեական և վարչական պատասխանատվության հավասարակշռված օրենսդրական կարգավորումներ։ Ինչպիսին է պատկերն հիմա այս ոլորտում և ինչ մոտեցումներ կան խնդրի կարգավորման հարցում։ Տնտեսական հանցագործությունների համար քրեական, վարչական թե քաղաքացիական պատասխանատվություն առաջիկայում կհստակեցվի պետության մոտեցումը այդ հարցում։ Այսօրվա գործող իրավակարգավորման պայմաններում բիզնեսի համար անբարենպաստ իրավիճակ է ստեղծվել։ Իրավական երկրում չի կարա դա տեղի ունենա, քրեական ու վարչականը իրար հետ խառնված, ստեղծվել է մի գործիքակազմ, քրեականը մի տեսակ մնացել է այսպես բանում, ռեզերվում, վարչականով գնում ենք,
ակտը գրում ենք, հա, դու բողոքում ես ինքը զուգահեռ հետևից քրեական գործիքով սկսում ես քովրա ճնշել։ Իրավական ոլորտում բիզնեսի խորհրդատու Սեդրակ Ասատրյանի կարծիքը միանշանակ է. հարկերից չարամտորեն խոսափողներին պետք է պատժել, սակայն պրակտիկան այլ բան է հուշում. Անբարեխիղճ տեսուչի ձեռքից որպես կանոն տուժում է բարեխիղճ ու պարտաճանաչ հարկատուն ու հայտնվում ճաղերի հետևում։ Քրեական նոր օրենսգրքի նախագծի մշակման աշխատանքային խմբի ղեկավար Արագ Աբուզյանը մանրամասնում է. դեռևս օրենսգրքի հատուկ մասի դրույթներին չեն անդրադարձել, սակայն հարցի վերաբերյալ ընդհանուր դրույթները ձևակերպել են։ Շատ էին խոսում, օրինակ, հարկեր վճարելուց խուսափելը ապաքերականացումի մասին, բայց դա միջազգային պարտավորություններից մեր չի բխում, մանավանդ կոռուպցիայի դեմ պայքարի, հա, կոնվենցիաների հետ կապված այստեղ խնդիրներ ունենք, այլ հարցը, որ նորից ասում եմ, տնտեսական հանցագործությունների համար քերական պատասխանատվությունը մեղմացվի և հիմնական ուշադրությունը դարձվի գույքային սանկցիաներին։ Պատճի մեղմացում և դրա զուգահեռ խրախուսական նորմեր, սա խնդրի վերաբերել նախնական մոտեցում է, գործող քրեական օրենսգրքում այս պահին էլ առկա է խրախուսական նորմ, եթե հատուցվում է հանցագործության պատճառված վնասը և հաշվարկված տույժերն ու տուգանքները, ապա քրեական պատասխանատվության խնդիր չի առաջանում։ Արագ Աբուզյանի կարծիքով սա ծայրահեղ մոտեցում է։ Երևի մտածենք, որ խրախուսական նորմերը կգործեն միայն այն դեպքում, երբ անձը առաջին անգամ է հանցանք կատարել։ Աշխատանքային խմբի դիրքորոշումը այն է, որ եթե առարկը հանցագործություն է, դրա համար քերական պատասխանատվություն է նախատեսված, ապա վարչական պատասխանատվություն նույն առարկի համար անթույլատրելի է։ Եթե պետությունը որոշել է տնտեսական հանցագործությունների դեմ քրեական պատասխանատվություն սահմանելով պայքարել, ապա պետք է հանվի քրեական պատասխանատվությունից ազատող նորմը, պատճառված վնասը տույժերն ու տուգանքները վճարելու դեպքում, եթե ոչ, ըստ Սեդրակ Ասատրյանի մեկ տարբերակ էլ կա։ Մենք առաջարկում ենք, որ դա դարձնել վարչական, մաքուր վարչական, և երբ որ ինչ-որ մեխանիզմներով պետությունը կկարողանար այդպես գրեացին լուրջ մեխանիզմներով դա պակասացներ, բերեր, հասցներ, ինչ որ ավելի պակաս չափերի, քրեական ավելի խստացներ։ Այն, որ կառավարության ծրագրով կարևորվել է խնդիրը, լավ է, իսկ ինչպեսի լուծում կտրվի, պարզ կդառնա 2015 թվականի հունիսի 15-ին, հենց այդ օրը քրեական նոր օրենսգրքի նախագիծը կհանձնվի արդարադատության նախարարություն։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։